Գարիկ Գալեյանի պաշտպանը պահանջում է հրատապ նիստ հրավիրել, նա խափանման միջոցը փոխելու միջնորդություն է ներկայացրել։ 44-օրյա պատերազմում զոհված Մխիթար Գալեյանի հայրը օրերս ծանր վիճակով տեղափոխվել հիվանդանոց, նրա սիրտը ստենդավորել են։ Փետրվարի 26-ից 27-ը Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզյանն աշխատանքային արձով գտնվելու է Ժնևում։ Հայաստանի արտգործնախարարությունից հայտնել են, որ Միրզյանը ելույթով հանդես կգա ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի 55-րդ նիստի և Թափման համաժողովի բարձրաստիճան հատվածներում կայանալու են նաև հանդիպումներ բարձրաստիճան գործընկերների հետ։ Գյուլբենկյան 30.3 շենքում ռումբի առկայության մասին հազանգ է եղել։ Այդ հասցեում է գտնվում քաղաքացիական պայմանագիր կուսակցության արաբկիրի գրասենյակը։ Ավելի ուշ պարզվել է, որ ԿՊ գրասենյակում ռումբի մուլյաժ էր դրված։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Գևորգ Պապոյանը վայր է դրել մանդատը։ Այդ մասին նա հայտնել է ազգային ժողովում լրագրողների հետ ճեպազրույցի ժամանակ։ Ամենայն հավանականությամբ նա նշանակվելու է էկոնոմիկայի նախարար։ Նոր Արեշում Պայթյունից տուժած 86-ամյա կինը մահացել է։ Փետրվարի 25-ին եղել է Ռոզա Նազարյանի հուղարկավորությունը։ Սեդամակարյան, Կարեն Թադևոսյան, ABC Media։